Կարծում եմ հրավերի համար նախ դուրեք սկսենք մեր հերոս տղերքին առողջություն մաղթելով երեկվա միջադեպի արդյունքում մենք ունենք վիրավոր զինվորներ եւ ըստ պաշտոնական առնվազն տեղեկատվության մի շարք զինծառայողների վիճակը առողջական վիճակը ծանր է։ Կարծում եմ, որ բոլորիս աղոթքները զինվորների հետ են, մաղթենք իրենց ընտանիքներին համբերություն ու իրենց մտապույտ ապագին։ Տեսեք, Պուտին Փաշինյան հանդիպումից, ինչպես նաև դրան նախորդող բոլոր Երակոմ կամ Մինսկի խմբի ձևաչափով հանդիպումներից որևէ տեղեկատվություն որպես այդպիսի բացակայում, որը խոսում է նրա մասին, որ որևէ դրական տեղաշարժ հայկական կողմի համար իրենք արձանագրել չեն կարող, այլապես իմանալով իշխանական քարոզչամեքենան դրա մասին կթնդեցնեին բոլոր հնարավոր եւ անհնար արդյունքներից։ Ուստի կարող ենք փաստել, որ բանակցային գործընթացում մենք ունենք խիստ լուրջ խնդիրներ։ Եվ այդ խնդիրները շատ կանխատեսելի։ Նախ, երբ որ Հայաստանի կողմից ցավոք սրտի հիմնական բանակցողը խոսում է խաղաղությունից, իսկ պատասխան ստանում երեկվա միջադեպի պես դրսևորումները Տշնամու կողմից, ապա խոսել, որ մեր երկիրը անվտանգ է, աբսուրդի ժանր է։ Հիշեցնեմ, որ դեռ մայիսից մեր երկրի սուվերեն տարածքում Տշնամու զինված ուժեր են, ըստ որոշ տեղեկությունների նույնիսկ ոչ միայն ադրբեջանական, այլ նաև թուրքական զինված ուժեր։ Դրա տրամաբանությունը իհարկե շատ բազմաշերտ է, բայց պարզ տրամաբանությունը կանում է հետևյալում. բանակցություններին մասնակցելու համար դու պիտի սեղանի շուրջ տեղ ունենաս։ Հայկական կողմի հիմնական բանակցողը սեղանի տակ նստելու միջազգային վարկանի շուրջ։ Ուստի ակնկալել, որ ինքը կկարողանա նույնիսկ ցանկության և հմտությունների դեպքում, որոնք նա չունի, հայկական ազգային օրակարգը առաջ տանել ամենալ։ Եվ հենց դրա մասին էինք քարոզարշավի ժամանակ պատիվ ունեմ Դաշինքի տեխնացումները, պատգամավորության տեխնացումները խոսում կարևորելով արժանապատիվ խաղաղության թեզ։ Նշեմ նաև, որ ինչպես հրապարակել էր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը, այսօր առավոտյան էլ է տեղի ունեցել միջադեպ, կրակի տակ է հայտնվել հայկական շտապողության սանիտարական մեքենա Ղարաբաղի։ Ուստի մեր արդեն իսկ հումանիտար սանիտարական մեքենայի վրա գրակ բացելը մեղմացած չի կարող տեղավորվել խաղաղության դարաշրջանի, ինչպես Նիկոլ Ղովայևիչն է ասում, տրամաբանության մեջ։ Չեմ կարող չխոսել նաև, թեպետ դուք դրա մասին ձեր հարցում չնշեցիք, այն ահասարսուռ կադրերի մասին, որոնք օրերս տարածվեցին սոցիալական ցանցերում, կապված մեր շփման գծի սահմանների վիճակի, էկիպիրովկայի, թե այն պայմանների, որոնցում մեր զինվորները, մեր հայրենիքի պաշտպանները ծառայմեն հայրենիքին, կատարում են իրենց պարտքը, ապահովում են մեր բոլորի անվտանգությունը։ Մի հատ այդ կադրերը նայեք, հետո ելակները հիշեք սրանց հասցած, ոնց որ չի համադրվում իրար։ Այդպես է լինում, երբ որ ռազմարվեստից, բանակաշինությունից խոսում են դիլետանտներ, մարդիկ, որոնք ոչինչ չեն հասկանում բանակից, իսկ հաճախ իրենցից որոշները եղել են բանակի թիվ մեկ թշնամի տարիներ շարունակ, կասկածի տակ դնելով մեր բանակի մարտունակությունը, քարոզ տանելով բանակին, դեմ տանելով Հակաղարաբաղյան քարոզ, իրենց էժանագին պիարը կառուցելով ի հաշիվ մեր բանակին։ Նշեմ նաև, որ ակնկալել միջազգային հարթակներում հաջողություն անհնար է,
որովհետև կառավարությունը ազգային ժողով վերջին հարց ու պատասխանի ժամանակ իմ հարցին, թե կա արդյոք կառավարության մեջ մի հոգի, մի շնչավոր, որ ունակ է, հենց չեմ ասում միջազգային հարթակներից, ազգային ժողովի հիմնական տրիբունայից, ազգային ժողովի ամբիոնից վեր կանալ եւ պնդել, որ հայկական մեր հայրենիքի մաս կազմող Հադրութն ու Շուշին օկուպացված են նշանակում կողմից։ Պատասխանը եղավ լղոզված ոչինչի մասին պատասխան արտաքին գործերի նախարարի կողմից։ Իրենք փորձում են դա պատճառաբանել, թե իբր ռևանշիզմին դեմ են եւ այլն, ներկայացնում են խաղաղության օրակարգ, դա որևէ աղերս չունի ռևանշիզմի կամ խաղաղության։ Եթե հիշում եք այն ժամանակ, երբ Հայաստանը կառավարում էին հայրենասեր եւ անիմաց մարդիկ եւ Հայաստանը հաղթանակած կողմ էր երկու արցախյան պատերազմ, թշնամին բոլոր պատեհ եւ անպատեհ առիթներով, գուցե զավեշտալի թվա մեր հեռուստատեսողների կամ ձեր համար օրինակը, բայց դա իրականում մոտ այդպես էր, եթե լիներ միջազգային թիթեռնիկների, միջազգային սիրողների համաժողով, ապա ադրբեջանական պատվիրակությունը կվերկենար, կասեր Ադրբեջանի այսքան տարածքը զավթված է իրականում ազատագրված Հայաստանի եւ Արցախի կողմից, այդ տարածքում կան SSS տեսակի թիթեռնիկներ։ Բոլոր պատեհ եւ անպատեհ առիթները իրենք օգտագործում էին իրենց քարոզչամեքենայի կեղծ թեզերը առաջ տանելու համար։ Այս պարագայում ճշմարտությունը, արդարությունը, իրականությունը մեր կողմում է։ Եվ փոխանակ մենք բարձրաձայնենք մեր հայրենիքի օկուպացիայի հարցը, մեր հայրենիքի մի հատվածի օկուպացիայի հարցը, մենք նկատի ունեմ իշխանական խունտան խոսում է ինչ-որ կեղծ խաղաղասիրական օրակարգից։ Մոտ սա է։ Պարոն Ամիջանյան, դուք նշեցիք, որ դրական որևէ բան չկա, հա, Պուտին եւ Նիկոլ Փաշինյան հանդիպման, այսպես ասած, այն տեղեկատվությունից, ինչ որ հայտնի է, սակայն իշխանական, այսպես ասած, տեխնոլոգները դրական են համարում արդեն այն, որ նոր պայմանագիր չստորագրվեց, նոր տարածքներ չհանձնվեցին եւ այլն եւ այլն, ինչի մասին, այսպես ասած, կար մտավախություններ։ Ինչ կասեք այս մասին եւ արդյոք Պուտին Նիկոլ Փաշինյան բանակցությունների չստացված, այսպես ասած, հետևանքներ այն, որ սահմանում նորից ունեցան կլարվածություն։ Գիտարկետ գնամ։ Նախ ես չնշեցի, որ որևէ դրական բան չկա, իսկ որ տեղեկատվության բացակայության հետևանքով կարող եմ ենթադրել, որ լավ բան չկա։ Դա մեկ։ Երկրորդ, իշխանական քարոզչամեքենայի սուբյեկտները կարող են որպես հաղթանակ նույնիսկ ներկայացնել են փաստը, որ այս անգամ Ռուսաստանի Դաշնության նախագահը Փաշինյանին դիմեց Նիկոլ Վլադիմիրովիչ, այլ ոչ թե Նիկոլ Ղովաևիչ։ Վերջապես Հայաստանի արարողակարգը կարողացավ ռուսական դիմելաձևի համար ավելի ընկալելի ձևակերպում գտնել։ Դե իրենք դա էլ կարող որպես հաղթանակ ներկայացնել։ Եթե իրենք ընդունում են, որ մեր արտաքին քաղաքականությունը գտնվում է այն վիճակում, որ եթե ամեն հանդիպումից հետո բանավոր պայմանավորվածություններով կամ գրավոր պայմանավորվածություններով սրանք հող չեն հանձնում, դա մեծ հաղթանակ է, թող իրենք դա փաստեն, մենք դրան կպատասխանենք։ Բայց խոսել նմանօրինակ տրամաբանության մասին, իմ կարծիքով ևս մեկ անգամ ցույց է տալիս, թե ինչ աղետալի վիճակում է գտնվում մեր երկիրը այս պահին։ Եվ երկրորդ հարցին խնդրում եմ անդրադառնալ, բանակցությունների չստացված, այսպես ասած, արդյունքների հետևանքներ այն։ Տեսեք, իհարկե կարելի է դեր կուիրադարձությունները կապել եւ հավանաբար կապ կա, բայց սա եզակի դեպք չի։ Շնամու կողմից լկտի ռետորաբանությունը եւ գործելաոճը վերջին շրջանում դարձել է նորմալ։ Ցավով պիտի նշեմ, որ մենք բոլորս ինչ-որ պաշտպանողական ռեֆլեքս է երևի մեր մոտ ձևակերպը եւ մեր համար սովորական է դարձել շատերի համար։ Առավոտյան զարթնել նորություններում կարդալ զարգուրելի նորություններ։ Բնականաբար այդտեղ պատճառը հետևանքային կապ կա, բայց չի կարելի այդ մեկ դրվակներից։ Տևական ժամանակ ճշնամին իրեն պահում է ծայրահեղ լկտի, թե ռետորաբանության և թե գործելաոճի մակարդակում։
եւ թե ռետորաբանության եւ գործելավոճի պարագայում սանձողը խիստ գրավորական կեցվածքի ընդունում խիստ փաստացի Ալիևի հոխորտանքներին վերջին շրջանի պատասխանել է պաշտոնատող նախագահ Սարգսյանը որոշակի անդրադարձ կար նաև երկրորդ նախագահի եթե իրենք ընդունում են որ իրենք պետության հետ կապ չունեն թող դա հրապարակային հայտարարեն եւ վերջապես թողեն հայրենասեր մարդիկ աշխատեն ի բարություն մեր երկրի Երեք հանրապետական կուսակցության գործադիր Մարմնի հաղորդագրության մեջ կար եւս մեկ ահազանգ, որ մենք կորցնում ենք մեր սուբյեկտայնությունը, ինչ հիմքեր կան այս պահին դրա համար եւ արդյոք խոսքը անկախության կորստի մասին է։ Մի քիչ նույն տերմինները չեն սուբյեկտայնությունը եւ անկախությունը, բայց ամեն դեպքում վերջին շրջան վերջին առնվազն 1 տարում իսկ խորքային մակարդակում նաև պարզապես բարձր իմաստով 18-ի գարնանից սկսած Հայաստանի Հանրապետությունը միջազգային հարթակներում ոչ թե սուբյեկտ է, այլ օբյեկտ։ Մեզնով են բանակցում, այլ ոչ թե մենք ենք բանակցում։ Տևական ժամանակ է որևէ ձեռքբերում հայկական դիվանագիտական կորպուսը եւ ես դիվանագիտական կորպուս ասելով լայն նկատի ունեմ, չի գրանցի։ Եթե ինքը փորձի դա որպես հաղթանակ ներկայացնել մեր հայրենակիցների գերիների վերադարձ Հայաստան, փառք Աստծո, թող մեր բոլոր հայրենակիցները անվնաս եւ առողջ վերադառնան հայրենիք, բայց դա պիտի տեղի ունենար նոյեմբերի 9-ի խայտառակ պայմանագրից հետո, միակ կետը, որ կիսով չափ ինչ որ առումով կարող էր բխել Հայաստանի ազգային օրակարգից։ Մի կողմ թողնենք, որ վատագույն ձևակերպումն էր բոլորը բոլորի դիմաց։ Մի կողմ թողնենք, որ բոլորը բոլորի դիմացի մեջ նախկին մարդասպան հանցագործները, որոնք պահում էին Ղարաբաղի բանտում, չէին մտնում։ Բայց դեռ ո՞նց ստացվեց, որ մարդասեր հայրենասեր Նիկոլ Փաշինյանը շուրջ կես տարի ունենալով այդ ականապատ տարածքների քարտեզները ուներ, չէ՞, նոր չեն, չէ՞, դրանք առաջացել իր մոտ կարնան։ Կես տարի գիտակցելով, որ նոյեմբերի 9-ի իր ստորագրած խայտառակ համաձայնագրի այդ կետը չի կիրառվում, պահում է այդ փաստաթղթերը եւ իրականացնում փոխանակումը ընտրություններից առաջ։ Մենք մարդու կյանքի գնով քաղաքական քարոզանող մարդու մասին ենք խոսում։ Գերի հաշվին քաղաքական քարոզ անող, ընտրարշավ անողի մասին ենք խոսում։ Որովհետև որևէ դրամաբանական պատճառ չկա, որ նույնիսկ լավ մի կողմ դնենք նոյեմբերի հունվարյան հանդիպումներից հետո։ Միթե իրենց համար հասկանալի չէր գործընթացը ուրագրել, միթե իրենք չէին հասկացել, իրենք ապիկարեն ու չեն կարողացել հասնել գերիների վերադարձի կետի ամբողջովին եւ իրական իրագործման։ Ինչո՞ւ պիտի տայն ափալ-թափալ տվեցին։ Այդ թվում նաեւ այդ տալու, հանձնելու, հող հանձնելու գործընթացի ընթացքում են որոշակի քանակությամբ մեր հայրենակիցներ կերևարում։ Բոլորս գիտենք, որ մեծ թվով գերիներ կերևարվել են նոյեմբերի 9-ից հետո։ Հրադադարից, այսպես ասած, հետո։ Բայց մարդկային կյանքը, ազգային արժանապատվությունը, պետական շահը, հայրենիքը, հողը, որի համար արյուն է թափվել, այս խունտայի համար լայք հավաքելու միջոցն է։ Ձայնել չէ, լայք։ Պարոն Մամիջանյան, խնդիրները բարձրաձայնելուց զատ, կներեք, կա մի որևէ գործընթաց, որ հնարավոր է կասեցնել այս ամենը, հա, եւ արդյոք ունեք որևէ օրակարգ, հա, փողոցային պայքարի կամ որևէ այլ միջոցներով, այսպես ասած, դիմակայելու կամ իրավիճակը փոխելու։ Իմ համար անընկալելի է նույնիսկ ինքնին հարցադրումը։ Իհարկե կա հավանականություն եւ հնարավորություն այս հակահայ գործունեությունը կասեցնելու։ Եվ այդ միակ հնարավորությունն է օր առաջ
Հայաստանին վերադարձնել արժանապատվությունը, այսինքն կապիտուլյանտների իշխանությունից ազատվել։ Իրենք նեղվում են, որ իրենց կապիտուլյանտ են անվանում, թե պետք դա պարս տրամաբանական կապ է, եթե իրենք ստորագրել են կապիտուլյացիան, ապա կապիտուլյանտ են, բան չեն, հաղթանակող չեն, տրիումֆատոր չեն, տրիումֆատոր լինեին, տրիումֆատոր կասեինք։ Միակ տարբերակը րոպե առաջ իրենցից ազատվել, մնացած ամեն ինչը լիրիկա է և ընթացիկ փոքր քաղաքական խնդիրները, որոնցով նույնպես պետք է զբաղվել, բայց ստորադասվում են այդ կարևորագույն նպատակին։